Աշխատանք ընթացքում ձեր կենտրոնը նախին օթացումն է, հաշվանդամություն է ձեր։ Ստանում ենք արտադրանքային վնասի փոխադրություն, բայց արդեն 12 տարի է ավել այդ փողը չեն վաճառում, որ բանասնակացյան ընթացքում այրոպորտը հիվիճակի չի վճարի։ Գինել ենք տարբեր ացյանների վրա, վաճառում են, որ դեռ հերի չլուծալվել, քանի որ Սևանում ակսիվ ուներ, փոքրիկ հողակտոր։ Բայց այդ հողակտոր այդքան ժամանակ ոչ վաճառում են, ոչ հանձնում են, վերջապես Սևան պարգոյություն է, դա պատկանում է իրան։ Եթե չեն, այդ ավտոմատ կերպով այդ հողամասը վերցում են իրան։ Դա ուղղակի մտումնավոր, դա հարցը չեն լուծում այդ Սևան հողակտոր մասին, որպեսզի դա կատարած ռեդիտ կայա մահանայ, որպեսզի չվճարի։ Եթե սնանկությունը լրը ճանաչվի, արդեն պետք այդ փոխհատուցումը պետությունը վճարի։ Ուղղակի ձգձգում են մինչև հիմա։ Ուրեմն բարձրաձայնի, որ նոր ղեկավարություն ուշադրությունը գրավեն, միգուցե նրանք ինչ-որ միջոց կան։ Իսկ ամենչապես օդաչուների հետ ի՞նչ կապ ունեն հողակտորները Սևանի։ Դեմ պետք է մեզ այդ հաշվանդամ օդաչուներին վճարում են այրոպորտ։ Բայց որ այրոպորտ արդեն սնդական պրոցես է դնում, արդեն ասում են պետությունը պետք է վճարի։ Բայց քանի որ այդ հողակտորը կա, դա պատճառը, որ արդեն սնկացած հետովակտոր պետք է վաճառվի, որ լրիվ սնանք ճանաչեն, որ նոր արդեն պետք է։ Այդ հողակտորը, որ ասում եք, մի փոքր մանրամասնեք, ինչ նկատի ունեք, ինչ հողակտոր է դա։ Դա ժամանակին տվել էին այդ այրոպորտին։ Այրոպորտին, հա, հասկացա։ Այսինքն այդ հողակտորը ժամանակին տրվել է օդաչուների այրոպորտին։ Հիմա դա էլ էլ մտնում այդ ակցիի մեջ, դա պետք է վաճառվի, ասում են, կամ ոչ վերցում են, ոչ վաճառում են, դա վաճառաբանություն է, միտունավոր, որպեսզի տենց է ձգում։ Որքան ժամանակ է արդեն պայքարում եք։ 12 տարուց ավելի պայքարում են, դիմել են տարբեր ատյանի տերանվար վաճառաբանություն են դիմել, հիմա նոր մարդու իրավունքներին են դիմել, նաև սոցիալնախարարի հետ պետք է ունենան, որ ինչ-որ ասում են, Ոստանում է, որ ուշադրություն կտա, տեսնենք նոր ղեկավարությունը, միգուցե միջոցներ կգտնի։